բոլոր նկարները որ նայեք, միշտ կա լույս, մոմ պարտադիր, մի մոմ վառած եւ միշտ հույսը ապագան վերածնունդ։ Վարգույներով եւ սյուրռեալիստական ոճով ստեղծագործող սփյուռքահայ գեղանկարի Ջիհանի յուրաքանչյուր ստեղծագործություն չարի բացահայտումն է։ Ցուցահանդեսին ներկայացված է 106 յուղաներ եւ 177 գծանկար, որոնցից յուրաքանչյուրը խորությամբ հասկանալու համար մի քանի անգամ պետք է դիտել։ Ջիհանի բացառիկ եւ ինքնատիպ գեղանկարչական աշխատանքները արվեստասեր հայ հասարակությանը ներկայացվեց շնորհիվ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի։ Ցուցահանդեսի բացմանը ներկայ է նաեւ հիմնադրամի տնօրեն Անահիտ Ծառուկյանը։ Առաջին անգամ մենք ունենում ենք մի շատ ունիկալ նկարչի ստեղծագործությունների ցուցահանդես, որի մասին անկեղծ ասած ես չէի լսել։ Առաջին անգամ իմացա իր մասին երևի մի 10-15 օր առաջ։ Այս ցուցահանդեսը երկե չէր կայանա, եթե չլիներ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը եւ հանձինս Անահիտ Ծառուկյանին, որին ես շատ շնորհակալ եմ, որ կարողացան կազմակերպել այս մի ցուցադրում, ծանոթացնել հային իր զավակներից մեկին։ Ինքը մեծ հայ է, ապրում շնչում է Հայաստանով օր ու գիշեր, եւ իրեն ստեղծագործություններն էլ, ինչպես բոլորն են ասում, շատ խիստ հայկական են։ Իրեն նպատակն էր այստեղ բերել Հայաստան ազգին տալ հպարտություն։ Իրեն առաջին կոչն էր, ազգը պիտի ունենա ազգային հպարտություն, ազգային ինքնավստահություն, որը մենք ունենք։ Շնորհակալություն եմ ցանկանում հայտնել Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամին, սրանք խոսքեր չեն լոկ, որովհետև անձամբ ես բերել էի այստեղ եւ դժվարություններ ունեի ցուցահանդեսը կազմակերպելու, երբ դիմեցին Գագիկ Ծառուկյանին, ասեց՝ դա ի՞նչ հարց է, հարց չէ, եւ կազմակերպեցին շատ կարճ 5 օրվա ընթացքում այս ամենը կազմակերպել է, որ հրաշքի է նման։ Շատ շնորհակալ եմ եւ անձամբ նախագահից Անահիտի Ծառուկյան իրենց օժանդակության եւ այս իրողությունը վերելու համար։ Միքայել Ջիհանյանը ծնվել է 1934 թվականին Կահիրեում, հետո տեղափոխվել է Հայաստան եւ որոշ ժամանակ հայրենիքում ապրելուց հետո մեկնել է Ֆրանսիա, այնուհետեւ Միացյալ Նահանգներ։ Մասնագիտությամբ ճարտարապետ ինքնուս, բայց տաղանդավոր գեղանկարիչը անցել է ինքնազարգացման եւ կատարելագործման մեծ ճանապարհ, ապրելով եւ ստեղծագործելով հայրենիքից հեռու, մշտապես նրա ներշնչանքի աղբյուր են եղել հայ մեծերը։ Ինքնատիպ ու բացառիկ երևույթ եւ իսկական բացահայտում, ասում են ցուցահանդեսի մասնակիցները։ Նկարները դիտելուց հետո նրանք կիսվում են նաեւ տպավորություններով ու շնորհակալություն են հայտնում Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամին եւ անձամբ Գագիկ Ծառուկյանին, ում շնորհիվ հնարավորություն ընձեռվեց ճանաչել հայազգի տաղանդաշատ մեծ նկարչին եւ տեսնել նրա յուրահատուկ ստեղծագործությունները։ Ջիհանը յուրօրինակ նկարիչ է, նա աշխարհը ընկալում է նույնպես յուրօրինակ ձևով, նրա կտավներում եւ հերոսականությունը եւ մեր կյանքի բացասական երևույթները ներկայացված են յուրօտեսակ գույներով։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Ծառուկյանի այդ բարեգործական ընկերությանը, որը որ այսպիսի մեծ ցուցահանդես է արել եւ մեզ ծանոթացրել այս հոյակապ նկարչի հետ։ Ընդհանրապես արվեստը միշտ էլ, արվեստագետներն էլ, արվեստն էլ միշտ պահանջ են ունեցել այդպիսի հովանավորների։ Նկարիչը իր ամբողջ կյանքը աշխատել, ստեղծագործել է եւ առաջին անգամ այսօր Հայաստանում ցուցադրվում են։ Կարծում եմ ողջունելի է յուրաքանչյուր ցուցահանդեսը արդեն հետարքիրա։ Ուզում եմ հայտնել իմ մեծ ոգևորվածությունը, որ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը մեծ ուշադրություն է դարձնում մշակույթի ոլորտին եւ կարեւորում է հատկապես նմանատիպ բարձրաժեք երևույթների կողքին լինելը, որովհետեւ առհասարակ հայը հպարտ է եւ հայը կա իր մշակույթով եւ մեր ողջ պատմության քարողիներում մեր մշակույթը, մեր ինքնությունը, մեր հավատքն է մեզ բերել եւ հասցրել 21-րդ դար եւ արժեվորել դա միայն գովելի է եւ շատ ուրախալի եւ հուսով եմ, որ մշակույթի կողքին լինելը դեռ շարունակական կլինի, որը միայն պարծանք եւ հպարտություն է ցանկացած հայի համար։ Հիացած ենք, շատ շնորհակալ ենք Ծառուկյան հիմնադրամին, որ կարողացել է իր միջոցներով կազմակերպել այս ցուցադրությունը։ Առաջին անգամը չէ, որ Գագիկ Ծառուկյանը աջակցում է մշակույթին ու մշակութային գործիչներին եւ ճանաչելի դարձնում նրանց ստեղծագործությունները Հայաստանում ու նրա սահմաններից դուրս, ասում են ներկաները։
Պարոն Ծառուկյանը միշտ ապացուցում է, որ շատ մեծ հայ է։ Նա ամեն անգամ զարմացնում է եւ տեղին հովանավորում է։ Հպարտեմ, որ այսպիսի հայեր կան։ Միացած եմ եւ գույների համադրությամբ եւ ասելիքով։ Մեր երկրի համար մշակույթին աջակցելը եւ ոչ միայն Հայաստանում, հնարավորապես Հայաստանում շատ եմ կարևորում, որովհետև մշակույթով ենք ներկայանում ամբողջ աշխարհին։ Դեռ Մոցարտի, Բախի ժամանակաշրջանից միշտ եղել են երաժիշտների մշակույթի կողքին եղել են հովանավորներ, որպեսի հովանավորեն, եւ այսօր էլ մենք բոլորս էլ տեսնում ենք անընդհատ հեռուստաընկերություններով, որ Գագիկ Ծառուկյանը միշտ էլ եղել է երաժիշտների, միշտ էլ մշակույթի կողքին է եղել։ Դե սպորտը բոլորս տեսնում ենք, բոլորս գիտենք, այս պահին էլ արդեն առիթ մի քանի անգամ ունեցել եմ շփվելու Անահիտ Ծառուկյանի հետ, հասկանում եմ, որ շարունակում է իր հոր գործը եւ իր հոր խորհուրդներով վստահ եմ, ինքն էլ մշակույթի կողքին է։ Աչքեր ունես, տես, ուղեղ ունես, հասկացիր եւ սիրտ ունես, գնահատիր։ Այսպես է բացատրում Սփյուռքահայ գեղանկարիչ Ջիհանը, երբ նրան հարցնում են իր որևէ ստեղծագործության մասին։ Արվեստասեր հայ հասարակությունը հայազգի մեծ գեղանկարչի բացառիկ ստեղծագործություններին կարող է ծանոթանալ մինչև փետրվարի 11-ը։ Արթուր Հակոբյան, Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Կարեն Սարգսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։